Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 37. Բացատրիր, թե ինչպես են Աննան ու Անին կատարել հանումը. 44-ի ցանած 20 հավասար է 24. Նրանք տասնյակից հանել են տասնյակը, 40-ից հանել են 20, ստացել 20, ապա 4-ը ավելացրել են, վարժություն 209, 54-ից հանած 20 հավասար է 34. 65-ից հանած 30, հավասար է 35, 74-ից հանած 40, հավասար է 34, 63-ից հանած 60, հավասար է 3, 80-ից հանած 30, հավասար է 50, վարժություն 210, կատարիր գործողությունները հետևելով այգի օրինակին, սա ինքնուրույն կկատարեք, վարժություն 211, կատարիր գործողությունները օգտվելով Անիի առաջարկած եղանակից. 18-ին գումարած 2, գումարած 25. Անին առաջարկում է գումարումը կատարել այնպես, ինչպես հարմար է. Օրինակ, 10-ին կգումարենք 20, այսինքն նախ կգումարենք տասնյակները, ապա իրար կգումարենք միավորները. Գումարած 8, գումարած 2, գումարած 5. Կամ կարող ենք կատարել գործողությունները այսպես. Նախ կգումարենք 18-ին 2, որովհետև 8-ին գումարած 2 ստանում ենք կլոր տասնյակ, կստանանք 20, ապա 20-ին կգումարենք 25. Իհարկե գործողությունները կարող եք կատարել նաև առանց ավելորդ փոփոխությունների, պարզապես գումարել իրար. Վարժություն 212. Բաքում կար 55 լիտր ջուր. Ծաղիկները ջրելուց հետո այնտեղ մնաց 20 լիտր, քանի լիտր ջուր է օգտագործվել ծաղիկները ջրելու համար. Լուծում 55-ից հանած 20. 30 լիտր ջուր օգտագործելուց հետո Բաքում մնաց 45 լիտր, քանի լիտր ջուր կար Բաքում նախքան օգտագործելը. Լուծում 35 գումարած 45. Վարժություն 213, հայկի ծննդյան օրվանից մինչև հուլիսի վերջը 20 օր է, ամսի քանիսին է ծնվել հայկը։ Մենք գիտենք, որ հուլիսն ունի 31 օր, հետևաբար 31-ից կհանենք 20 և կիմանանք հայկի ծննդյան օրը։ Գոհարը ծնվել է օգոստոսի 2-ից 5 օր առաջ, ամսի քանիսին է ծնվել գոհարը։ Մենք գիտենք, որ 2-ից 5 չենք կարող հանել, իսկ դա նշանակում է, որ գոհարը օգոստոսին չի ծնվել։ Մենք պետք է հիշենք, թե որն է օգոստոսի նախորդ ամիսը, հուլիսն է, հուլիսը ունի 31 օր։ Հետևաբար 31-ին կգումարենք 2-ս, որովհետև օգոստոսի 2-ից ենք կատարելու հաշվարկը, կստանանք 33, ապա 33-ից կհանենք 5, իմանալու համար, թե հուլիսի քանիսին է ծնվել գոհարը։ Վարժություն 214, պատասխանիր հարցերին։ Քանիսով է 75-ը մեծ 20-ից։ Դրա համար կկատարենք 75-ից հանած 20 գործողությունը։ Քանի միավոր է պարունակում 82 թիվը։ 2 միավոր։ Քանի տասնյակ է պարունակում 37 թիվը, 3 տասնյակ, որն է 98-ից 30-ով փոքր թիվը, 98-ից հանած 30, որ կլոր տասնյակին է ավելի մոտ 44-ը, 40-ին, 60 թիվը, որ 2 հավասար թվերի գումարն է, 30։